Բարևձեզ, դուք դիտում եք 30 րոպե ծրագիրը ENN-ի YouTube կանալիքի եթերում, ես Արթուր Սահակյանն եմ։ Մինչ ամբողջ աշխարհը այսօր պայքարում է գլոբալ համաճարակի դեմ եւ նաեւ մտահոգված է հետագա տնտեսական ճգնաժամից խուսափելու ուղղությամբ եւ քայլերը փորձում ձեռնարկել, Ադրբեջանը դիվերսիոն գործողություններ է իրականացնում Հայաստանի նկատմամբ, սահմանին վիրավորվում են զինվորականներ եւ 14 ամյակ խաղաղ բնակիչ, իսկ Արցախում նախագահական ընտրություններ են։ Սա թեմաների մոտավոր շրջանակն է, իսկ իմ զրուցակիցը արտակարգ եւ լիազոր դեսպան Արապապյանն է։ Բարև ձեզ, պարոն Պապյան, եւ շնորհակալություն ձեզ ժամանակի համար։ Կխնդրեի մի քանի հարցերի պատասխանել, մասնավորապես այսօր իմացանք, որ սահմանային գոտում դիվերսիոն փորձ է արվել Ադրբեջանի կողմից, փաստորեն նույնիսկ կորոնավիրուսը չի կարողանում զսպել Ադրբեջանի, այսպես ասած, ցանկությունները։ Սա ի՞նչ է ձեր տպավորությամբ, դա պրովոկացիա է, թե ի՞նչ է նշանակում, ձեր գնահատականը կխնդրեմ։ Սա նշանակում է, որ Ադրբեջանը հավատարիմ է մնում իր քաղաքականությանը, այն է իրականացնել մաշեցնող պատերազմ, անկախ նրանից կլինի համաճարակ թե ոչ, իսկ համաճարակները անցողիկ են, Ադրբեջանը եւ ընդհանրապես թուրքական աշխարհը ունի մնայուն շահեր։ Այդ շահերից է բխում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը եւ հավաքական հայության գոյությունը Հարավային Կովկասում չլինի։ Եվ այդ քաղաքականություն նոր չէ, որ ադրբեջանցները կամ ընդհանրապես թուրքերը իրականացնում են, առնվազն կարող ենք ասել 1.5 դար դա իրականացնում են։ Հետևաբար, եթե Ադրբեջան իսկապես ցանկություն ունենար Արցախի հակամարտությունը լուծելու, վաղուց կարելի էր ինչ որ լուծման համար ընդհանուր հայտարարք գտնել։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը դրա ցանկությունը չունի, հետևաբար նման միջադեպեր ցավոք սրտի շարունակվելու են, քանի դեռ Ադրբեջանը ունի հնարավորություն այն իրականացնելու։ Այնուամենայնիվ պարզ է, պարոն Պապյան, որ այսօր եթե ինչ-որ մեկը հարձակում գործի մեկ ուրիշի վրա, անկախ նրանից թե ինչ կոնֆլիկտ է եւ այլն, ամբողջ աշխարհն է իր դեմ դուրս գալու, դատապարտելու, մանավանդ որ ամբողջ բժշկական ծառայությունները եւ այլն կենտրոնացված են գլոբալ համաճարակի դեմ պայքարում։ Պարզ է, որ Ադրբեջանը, չեմ կարծում, թե այդպես գլոբալ խնդիր է լուծել, այսինքն խնդիր է դրել ինչ-որ արճակատման դուրս գալու։ Սա դստես ձեր տպավորությամբ արդյոք պրովոկացիա էր, որ Հայաստանի ներքաշի հարցակման գործողությունների մեջ, թե դա ինչ-որ առումով Ադրբեջանի վերաբերմունքներ Արցախում տեղի ունեցող ընտրությունների կապակցությամբ, դրանով են իրենց, այսպես ասած, վերաբերմունքն արտահայտել, մանավանդ որ գիտենք Թուրքիայից հնչել են, չէ, հայտարարություններ, որ դա տարածքային ամբողջականության եւ այլ դեմն է։ Միշտ որևէ կարևոր հանդիպումից առաջ, որևէ կարևոր միջոցառումից առաջ մենք նկատում ենք, որ Ադրբեջանը որոշակի գործողությունների է դիմում։ Իհարկե սա կա, եւ դրանով ինքը ուզում է ցույց տալ իր անհամաձայնությունը։ Թուրքիայի վերաբերյալ ես ուզում եմ ասել, որ սա հերթական առիթն է, որպեսզի Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը հարց բարձրացնի ընդհանրապես Մինսկի խմբի առջև, որպեսզի Թուրքիան դադարի լինել Մինսկի խմբի անդամ երկիր։ Մենք չպետք է մոռանանք, որ Թուրքիան այն 9 երկրներից մեկն է, որոնք ընդգրկված են Մինսկի խմբի մեջ։ Մենք միշտ ուշադրություն ենք դարձնում Եռանախագահությանը, բայց Թուրքիան կա այդ ավելի մեծ խմբի մեջ, եւ նման դիրքորոշումներով անընդհատ Թուրքիան ցույց է տալիս, որ ինքը անաչար չէ։ Իսկ այն պետությունը, որը անաչար չէ, չի կարող լինել միջնորդ խումբ։ Տեսեք, երբ մենք Ռուսաստանի արչև հարց ենք բարձրացնում եւ Հապկի արչև հարց ենք բարձրացնում, որ մենք ձեր դաշնակիցն ենք, ձեր ռազմավարական դաշնակիցն ենք, եւ նման միջադեպեր անպայմանորեն պիտի դատապարտվեն, Ռուսաստանից հնչում է այն պատասխանը, որ ես Մինսկի խմբին անդամ երկիր եմ, այսինքն միջնորդ եմ, եւ չեմ կարող անել միակողմանի հայտարարություններ։ Եվ նկատում եք, եթե անգամ հայտարարություններ լինում է, մշտապես լինում է Եռանախագահության կողմից, եւ փորձ է արվում հավասարության նշան դնելու երկու կողմերի միջև զսպատության կոչ, միջոցառումներ չձեռնարկել։ Ինչ վերաբերում է լայնածավալ պատերազմին, ես չեմ կարծում, որ Ադրբեջանը շահագրգռված է այդ հարցում, որովհետեւ առաջինը Ադրբեջանը լավ գիտի, որ լայնածավալ պատերազմի դեպքում դժվար է կանխատեսել դրա ավարտը,
որովհետև դա իսկապես Հայաստանի Հանրապետությանը եւ ներառյալ Արցախը բնականաբար հնարավորություն կտա հակաարձակման անցնել եւ պաջիջ գործողություններ իրականացնել։ Մյուսը այն է, որ ցանկացած ելքի պարագայում Ադրբեջանի համար հաղթող կամ պարտվող եթե լինի Ադրբեջանը, Ալիևների եւ Փաշայևների ընտանիքը կդադարի լինել այդ երկրի ղեկավարը, հետեւաբար կզրկվի այն հսկայական բազմամիլիարդ եկամուտներից, որ ունի, որտեղ պարտության դեպքում իրենց կ հեղաշրջման միջոցով իշխանությունից վար կնետեն որպես պարտված կողմ, հաղթելու պարագային ինչ որ մի հաղթական գեներալ գալու է եւ ինքը դառնա այդ երկրի Նապոլեոնը։ Հետեւաբար իրենք հավատարիմ են իրենց համար բավականին անվնաս, անշար մաշեցնող պատերազմի քաղաքականությանը, չէ՞ որ ակնհայտ է, երբ որ քաղաքացիական անձը անչափահաս երիտասարդը վիրավորվում է, դա նշանակում է, որ այդ գյուղի, շրջակա գյուղերի մարդիկ, ել չասեմ ավելի մեծ ընկերքումով, սկսում են մտածել արտագաղթի մասին, սկսում են անվստահություն ունենալ իրենց ապագայի նկատմամբ։ Այ սա է բուն նպատակը Ադրբեջանի՝ երկարատև տասնամյակների պատերազմի ընթացքում մաշեցնել Հայաստանը, եւ ինքը այդ քաղաքականությունն էլ շարունակելու է։ Այո, Ադրբեջանի վիճակը նախանձելի չէ տնտեսական առումով, դրա մասին կխոսենք թերևս մեր հաղորդման երկրորդ հատվածում, բայց մինչ այդ, պարոն Պապյան, դուք կիսվել էիք, արտգործնախարարությունը հանդես էր եկել, այսպես ասենք, հայտարարությամբ, դատապարտել էր այդ միջադեպը սահմանում, եւ դուք այսպես մի ստատուս էիք գրել, որ սպասում ենք մեր ռազմավարական գործընկերների պատասխանին, նկատի ունեք ՀԱՊԿ-ը եւ Ռուսաստանը։ Այո, այդ պատասխանը այդպես էլ արձագանքին, այո, այդպես էլ չի հնչել դեռևս, կարծես թե։ Կարծում եմ, այո, չի հնչել։ Եվ դա կարծում եմ սխալ է, որտեւ երբ որ հաճախ շատերն ասում են, դե որպիսի ՀԱՊԿ-ը միջամտի, անհրաժեշտ է, որ հայկական կողմը դիմի, բայց ով ասաց, որ մենք խնդրում ենք անպայման միջամտություն, այն ռազմական։ Մեր խնդրանքը կամ պահանջը գոնե նրա դատապարտումն է, այսինքն նման գործողությունների դատապարտումը, որովհետև երբ որ նույն Ռուսաստանի միջնորդությամբ մենք Բիշկեկում զինադադար ենք կնքել եւ հետագայում էլ ըստ էության այդ զինադադարի սկզբունքները Մինսկի խումբը վերցրել է եւ դա խորացնում, ապա զինադադարի բուն նպատակը բանակցային ճանապարհով հասնել խաղաղության պայմանագրի կնքման, եւ ցանկացած գործողություն, որն ուղղված է զինադադարի նպատակի դեմ, այն խաղաղության հաստատմանը դատապարտելի է։ Իսկ առնվազն մենք պիտի ունենանք դատապարտում, եւ ես կարծում եմ, որ եթե դատապարտում լիներ, ապա Ալիևը երկու անգամ կմտածեր, ինչեվ ասենք նման գործողություններ, եւ քանի որ որևէ դատապարտում չկա, բնականաբար իրենք շարունակում են իրենց քաղաքականությունը։ Հասկանալի է։ Պարոն Պապյան, Արցախում այսօր տեղի ունենում ընտրություններ, միաժամանակ Հայաստանում երկու, այսպես ես նայում եմ մամուլը, երկու թեմա է շրջ, Արցախի ընտրությունները, որ այնուամենայնիվ չդադարեցվեցին, ամբողջ աշխարհը միջոցառումներ է ձեռնարկում սոցիալական այդ դիստանցիան պահպանելու ուղղությամբ, Արցախում հակառակ պրոցեսն է գնում, այդպես էլ չդադարեցրեցին եւ հիմա ընտրությունները այնտեղ տեղի ունենում, այնինչ Հայաստանում ավելի են խստացնում պայմանները եւ հիմա շրջանառության մեջ է դրվել, կարծես թե առաջին ընթերցումը արդեն ընդունվել է, այդ ինչպես է կոչվում օրինագիծը, արտակարգ դրություն, այսինքն մամուլը այսպես է գրում, որ կառավարությունը մտադիր է վերահսկել մարդկանց տեղաշարժը համաճարակի հետևանքով հայտարարված արտակարգ դրության ժամանակ, այսինքն նրանք կարող են գաղտնալսել, տեսադիտել, մի խոսքով բոլոր, այդպես ասած, մարդու իրավունքներին եւ ազատություններին եւ նաեւ անձնական ներքին, ասենք անձնական տվյալներին ծանոթանալ իրենց ուրեմն ցանկացած ժամանակ։ Իմ սկզբունքային դիրքորոշումը եղել է եւ ես տարիներ շարունակ արտահայտվել եմ այն ուղղությամբ, որ Արցախը Հայաստանի Հանրապետության մաս է, այն Հայաստանի Հանրապետության մարզ է, դե յուրե եւ դե ֆակտո, հետեւաբար որևէ ընտրություն այնտեղ նախագահի տեղի չպետք ունենա, առավելագույնը կարող է տեղ ունենալ մարզպետի ընտրություն, որովհետեւ այդ ընտրությունները բացի պարակտումից որևէ դրական բան չեն բերում, որտեղ սխալը այն
հիմնադրույթը, որ իբր անկախության ճանապարհով կարելի է գնալ միացման, որտեղ անկախության ճանաչում չի լինելու։ Հետևաբար այդ միացումն էլ չի լինելու, սա խորացնելու է։ Այնուհանդերձ ես առիթ եմ ունեցել իմ աջակցությունը հայտնելու պարոն Վահան Բադասյանին այս ընտրապայքարում, որտեղ նա միակն էր, որ հստակորեն հանդես է գալիս Արցախի եւ Հայաստանի մյուս մասի միավորման օգտին, այդպես էլ կոչմակուսակցությունը Միացյալ Հայաստան։ Ես ինչու հանդես չեկա, ասենք բոյկոտի, ինչպես շատերն են անում առաջարկում, որտեղ Արցախի օրենսդրությամբ չկա քվորում հասկացությունը, այսինքն անկախ նրանից, քանի մարդ մասնակցի ընտրություններին, այդուհանդերձ, այսինքն եթե անգամ 100 մարդ էլ մասնակցի, ընտրությունները կհամարվեն կայացած։ Եվ այստեղ բացի նախագահի ընտրություններից կա խորհրդարանի ընտրություն։ Եվ գոնե խորհրդարանում ունենալ սեփական ներկայացուցիչները, որ կխոսեն միացման օգտին, ես կարծում եմ ճիշտ ճանապարհ է, եթե հնարավոր չէ խուսափել ընտրություններին, ինքս բազմաթիվ անգամներ հանդես եմ եկել դրա դեմ։ Վերջի շրջանում ավելի ու ավելի ես դեմ եմ խոսել, հաշվի առնելով նաև այս վարակի, կորոնավիրուսի արկայությունը, որովհետև ակնհայտ է, մենք դա տեսնում ենք տարբեր երկրների փորձից, մեր հարևան Իրանից, որտեղ ընտրությունները բերեցին վարակի, այսպես պայթունային տարածման, մենք դա տեսել ենք տարբեր երկրներում, անկան ֆուտբոլային խաղերը բերել Ֆրանսիայում, նույնպես Իտալիա, Իսպանիա համարվում է, որ դա ըստ էության ֆուտբոլային խաղի հետևանք է, այսինքն բավական է ունենալ մի մեծ հավաք եւ դա տեղի կունենա։ Հիմա ակնհայտ է, որ Արցախում կա այդ վարակը, հնարավոր չի, որ չլինի, որովհետեւ նախ մինչեւ Իրանի հետ սահմանը փակելը հարյուրավոր արցախաբնակ մեր հայրենակիցն էլ գնացել եւ եկել են Իրան, այսինքն այն կարող էր ուղակի Իրանից անցած լինել, հազարավոր մարդիկ, ովքեր ապրում են Երևանում եւ Հայաստանի այլ մարզերում, գնացել եկել են Արցախ, այդ թվում նաեւ զինվորականներ, սպայական կազմը։ Ուրիշ բան, որ քանի որ ընդամենը կարծեմ 29 հոգի է տվել փորձանմուշ, բնական է 29 հոգով չես կարող որոշել դրա արկայությունը, հատկապես եթե ցանկություն չկա տեսնելու։ Իմ մտահոգությունը այս հարցում այն է, որ հնարավոր չի ընտրությունների կամ այլ քվեարկության ժամանակ, որ ընտրությունների մեկ մասն է, այնպեսի պայմաններ ստեղծել, որպեսզի վարակը չտարածվի։ Իսկ եթե վարակը տարածվեց բանակ, այդ դեպքում մենք կարող ունենանք հարյուրավոր զինվորականներ, որոնք հիվանդ կլինեն։ Հուսանք, որ ասենք մահացու ելքեր չեն լինի, որտեղ որպես կանոն առողջ են, բայց միևնույն է, հարյուրավոր զինվորականների, այդ թվում նաև սպայական կազմի հիվանդացումը, եթե շապատով կամ շապատներով գտնվել այդ վիճակում, դա բանակի մարտունակության վրա ազդելու է։ Եվ իմաստ չկար, մենք գրեթե 2 տարի սպասել ենք 2018-ի եղափոխությունից հետո, դե լավ, կարելի էր մի քանի ամիս եւս սպասել, աշխարհը շուտ չէր գա, եւ երբ որ վիրուսը հաղթահարված կլներ, այդ ժամանակ անել, ինչու խաղալ այդ ռուսական ռուլետկա կոչեցյալը եւ փորձել գնալ ճակատագրական սխալերի։ Հուսանք, որ պիտի որ այդ պայթյունի չբերի, բայց հիմա այստեղ արդեն ձեր հարցի վերջի մասը, այսպես այդ օրենքի առաջադրումը եւ առաջին ընթերցման անցնելը։ Ինչու են մարդիկ դեմ այս օրենքին եւ ես էլ, որովհետեւ տրամաբանական շղթա չեն տեսնում, թե ինչ կապ ունի հերախոսային խոսակցությունների աշխարհագրությունը, իհարկե դեռ խոսքը չի գնում գաղտնի լսման մասին, խոսքը գնում է 3 տեսակի տեղեկության հավաքման, այն է, որտեղից ես խոսել, ում հետ ես խոսել եւ ինչքան ժամանակ ես խոսել։ Հիմա այդ տրամաբանական կապը չկա, դե լավ, եթե բացահայտում են, որ ես նախորդ շաբաթ խոսել եմ ինչ որ տարբեր մարդկանց հետ, ինչ հասատալու հաղթարելու համար վիրուսը, ասվում է, որ սրանով հնարավորություն կունենակ հստակեցնելու այն շրջանը, թե ում հետ եք դու շփվել։ Բայց խնդիրն այն է, որ մենք շատ ավելի մարդկանց հետ ենք հեռախոսով խոսում, քան հանդիպում ենք։ Իսկ եթե բացահայտեն, ես 100 հոգու հետ մի շաբաթվա մեջ խոսել եմ, դա չի նշանակում, որ ես 100 հոգու հետ հանդիպել եմ։ Առավել եւս հանդիպման պայմանավորվածությունը ոչ միայն հեռախոսով է տեղի ունենում, այսօր կա նույն Facebook, այսօր կա ինտերնետ,
այսօր կա WhatsApp, այսօր կա, չգիտեմ, Viber եւ այլը, որը էլի վերահսկողությունից դուրս է մնալու։ Եվ այստեղ, քանի որ այդ տրամաբանական կապը չկա, մարդկանց մտահոգությունը հետեւյալն է, որ այս ինֆորմացիան օգտագործվելու է այլ բանի համար, մարդկանց վերահսկելու, մարդկանց վրա լծակ օգտագործելու։ Օրինակ, ես ինձ վրա օրինակը բերեմ, որ որևէ մեկը չնեղանա։ Եթե բացահայտվում է, որ ես իմ անձնական կյանքում ինչ որ մի կնոջ 3 անգամ կամ 5 անգամ շաբաթվա մեջ զանգել է, այդ նշանակում է այդ հենց այդ իսկ փաստը հնարավոր կլինի վաղ իմ դեմ օգտագործել միջամտելով իմ անձնական կյանքին, որովհետև կարող է այդ կինը չի ուզում, որ այդ հեռախոսային կապը թեկուզև բացահայտվի։ Սա անձնական կարևոր ինֆորմացիայի բան է։ Նույն ձևի, եթե վաղը իմանում են ես որ քաղաքական գործիչի հետ եմ խոսել եւ ըստ զանգերի ինտենսիվության, հաճախականության եւ երկարության կարելի է ենթադրել։ Եվ դա արդեն կարող է բերի երկրորդ քայլի, որը, այսինքն, գախնալսման։ Բնական է բոլորին հնարավոր չի գախնալսել, բայց երբ որ տեսնում են, որ մենք իրար հետ զրուցում ենք եւ իրանք այսքան ցանկություն ունեն, որ տեսնեն դե լավ, ես ինչ են անընդհատ խոսում, ես նախոր ճապատ ինչ են 5 անգամ զանգել, սա այո, հասարակությունը այսօր պատրաստ է իր քաղաքացիական ազատություններից մի մասը զոհել հանուն անվտանգության։ Ես էլ եմ պատրաստ, բայց ես այդ տրամաբանական կապը պիտի տեսնեմ։ Ինձ պիտի բացատրեն, որ այսինքն իմանում են ում հետ եմ խոսում, դրանից հասարակության, ասենք, բանը վարակվելու հավանականությունը նվազում է։ Այս հեռախոսով, հեռախոսով չեն խոսում իհարկե, այդ վարակ չի տարածվում։ Այսօր ես զրուցում էի, արձազրույց էի վարում Գլենդելի քաղաքային խորհրդի անդամներից մեկի հետ, Արդիկ Հասախյանի, ով նոր է ընտրվել։ Եվ իրեն հարցրեցի, օրինակ, շատ երկրներում, նաև Հայաստանում հիմա այդ ձևաթղթերը կոչվում, որ լրացնում են դուրս գալու, այստեղ չկա, ինչու՞, Գլենդելում չկա, Լոսան ընդհանրապես Միացյալ Նահանգներում չկա, ասեց, դա, եթե մենք այդպիսի որոշում կայացնենք, դա կդիտվի մարդու իրավունքների սահմանափակում եւ մեզ կարող են պարզապես դատի տալ, որ իրենց անձնական, այսինքն, դաշտ ենք ներմտնում։ Էլուր մնաց հեռախոսային խոսակցությունների մասին, բնական է ժողովրդավարական երկրներում այլ կերպ են այդ հարցերին այն։ Այնուամենայնիվ, պարոն Պապյան, դուք այդտեղ քաղաքական միտում եք տեսնում, թե պարզապես մարդիկ որոշել են եւ չէին սպասում, որ այդպիսի արձագանք կլինի։ Այսինքն, տեսնում եք իշխանության կողմից միտում վերահսկելու քաղաքացիներին եւ քաղաքական նպատակ, ինչպես շատ ընդդիմադիր լրատվամիջոցներ գրել էին։ Չէ, առայժմ ես դա չեմ տեսնում, ես ավելի դա մեկնաբանում եմ որպես ցանկություն ցույց տալու, որ ինչ որ մի բան անում են։ Ցավոք, սրտի ներկայ իշխանությունը առավելապես գործում է ցուցադրական ոլորտում, այսինքն ոչ թե արդյունքի, որ ինչ արդյունք է տալու, այլ ցուցադրելու, որ ինչ որ մի բան են անում։ Իհարկե, նման թղթերի արկայություն դա նաև Հայաստանի սահմանադրության ոտնահարում է։ Մեր սահմանադրության մեջ հստակ գրած է, որ Հայաստանի քաղաքացին Հայաստանի տարածքում ազատ տեղաշարժի իրավունք ունի։ Հիմա այդ որ սահմանափակում են, դա արդեն չի կարող ինչ որ մի պարետի որոշում լինի։ Դա սահմանադրական ազատությունների սահմանափակում է, դա շատ առնվազն դա օրենքով պիտի կատարվի, այն էլ շատ հստակ պիտի լինի։ Այս ամբողջի մեջ լիքը անհստակություններ կա, անգամ ներկայացված օրենսգիծը հումա այդ հարցերին, որ պատասխանները չի ստանում մարդիկ, կասկածը առաջանում։ Կա եւ երկրորդ կասկածը, որ այս ավելի հակված եմ դրան։ Մենք չմոռանանք, որ մեր հեռախոսային ցանցը վերահսկվում է օտար երկրների կողմից, լինի Viber-ը, լինի Beeline-ը եւ այլն։ Դրանք ռուսական ընկերության մասնակիցներն են։ Հետևաբար ես չեմ ասում, որ իրենք առանց այս օրենքի կամ թույլտվության էլ դա չէին անում, բայց դա օրենք են խախտում եւ մշտապես դեռ հին ժամանակներից անգամ ԿԳԲ-ն խնդիր ուներ ինֆորմացիան լեգալացնելու, այսինքն ինքը հաճախ ԿԳԲ-ն կարողանում էր հավաքել տվյալներ, բայց չէր կարող դա օգտագործել, որտեղ խնդիր էր առաջանալու, իսկ դու ինչու ես դա արել օրենքի շրջանցումով կամ դատարանը կարար չընդունել եւ միջազգային հանրությունը։ Հիմա նման օրենքով հնարավորություն ենք մեզ տալի օտար երկրի հատուկ ծառայություններին մեր բոլորի վրա հսկայական ինֆորմացիա հավաքելու։ Այսինքն, Արա Պապյանը ու մետր խոսում, քանի րոպե էր խոսում, ուր էր գնում, եւ այլն, եւ այլն։
այս ամբողջն է եւ սա կարող է մարդիկ, քանի որ բավականին ամփորձ են, մարդիկ կարող է չհասկանան անգամ թե ով է իրենց այդ ուղղորդումը իրականացնում եւ ուղղորդեն եւ ընդունել տան այնպիսի օրենքներ, որի համար հենց այդ անցկացնողները վաղը միշտ զղջան, բայց արդեն ուշ լինի։ Շատ լավ, շատ շնորհակալություն, պարոն Պապյան, մի հարց, որը վերաբերում է տնտեսության, այսօր ամբողջ աշխարհը մտահոգված է ոչ միայն այս համաճարակի դեմ նառնելու, մեղմելու, հետևանքները մեղմելու ուղղությամբ, այլ նաև այն ինչ որ նոր է գալու, այսինքն տնտեսական հետևանքների մասին, եւ հնչում են տարբեր կանխատեսումներ, ոմանք ասում են, որ սա 2008-ից շատ ավելի վատն է լինելու, ոմանք փորձում են լավատեսություններ շնչել, մասնավորապես միջազգային վալյուտային ֆոնդը կարծես թե աճ է կանխատեսում մյուս տարվա համար, որը կարծես տարօրինակ է։ Ամեն դեպքում կորոնավիրուսը մի կողմից եւ մյուս կողմից նաեւ նաֆթային այս գների անկումը Սաուդյան Արաբիան, այսպես ասած, գների իջեցրեց եւ գումարած դրան նաֆթի պահանջարկն է քչացել կորոնավիրուսի հետ կապված, եւ այստեղ Միացյալ Նահանգներում ես կարդում եի քիչ առաջ, վերջին 18 տարիների ընթացքում այսպիսի ցածր գին երբևէ չի եղել, այսինքն ռեկորդային գին է սահման նվազագույն շեմին է հասել, եւ այս պայմաններում կուզեի հասկանանք Հայաստանի տարածաշրջանում սպասվող տնտեսական հետևանքները, մասնարարապես Հայաստան, Ադրբեջան, որը նաֆթային երկիր է, Ռուսաստան, ինչ է սպասվում, ձեր կանխատեսումը կուզեի, եթե հնարավոր է իմանալ։ Իմ կարծիքով բավականին ծանր տնտեսական հետևանքներ է ունենալու սա ողջ տարածաշրջանի համար, մասնավորապես Հայաստանի, եւ մի շարք պատճառներով։ Այո, Հայաստանը նաֆտ արտահանող երկիր չի, բայց բավականին մեծ թվով հայաստանցիներ ներկայումս գտնվում են Ռուսաստանում, աշխատում են այնտեղ եւ իրենց ընտանիքներին եւ հարազատներին փոխանցումներ են իրականացնում։ Կտրուկ արդեն իսկ անկում են ապրել այդ փոխանցումների քանակը, ինչպես նաև գումարային դրսևորումը։ Քանակը այն պատճառով, որ մարդիկ քիչ են սկսել պարզապես եկամուտ ունենալ, հիշենք, որ այդ ամբողջ հսկայական սպասարկման ոլորտը, որը ամբողջ աշխարհում տուժել է նաև Ռուսաստանում, հայերը մեծապես ներգրավված են՝ ռեստորաններ, ճաշարաններ, տուրիստական ընկերություններ եւ այլն եւ այլն։ Մյուս այն պատճառով, որ ռուսական ռուբլին անկում է ապրել, հետեւաբար նրա փոխարժեքը, որ ուղարկում է Հայաստան դոլարի տեսքով, ավելի քիչ է։ Եվ դա ունենալու է եւ արդեն ունի հետևանքը։ Մյուս բացականը, որ կարող է Հայաստանի վրա ազդել եւ արդեն ազդել է, դա ቱրիզմի գրեթե բացակայությունն է։ Ակնհայտ է, որ այս տարի մենք ոչ միայն չենք ունենա ակնկալվող այն թվերը, որ ակնկալում էին կմեծանա, այլ էապես կրճատված կլինի։ Խոսքը գնում է 50 եւ ավել % կրճատման մասին։ Ես ինքս շատ ընկերներ ունեմ, որ Միացյալ Նահանգներում էին ապրում, ապրում են Կանադայում եւ մտադրություն ունեին, օրինակ ամռանը Հայաստան գալու մենք պայմանավորվածություններն էին չեղարկել են։ Էլ չեմ խոսում բնականաբար, որ օտարները։ Սա ազդելու է նաեւ Իրանից Հայաստան եկող տուրիզմի վրա։ Գիտեք, Նորուզի օրերին Հայաստանում, այսինքն մարտ 21-ի կողմերը, իրանական տուրիստները ամեն քայլափոխի էին, ամբողջ կենտրոնը իրանական տուրիստերով է։ Այս տարի մարտ չկա գրեթե։ Չկա։ Ոչ մի սահմանը փակելու հետևանքով։ Մարտիկ, այսինքն Թումանը, իրանց ռեալը, արժույթը արժեքազրկվել է եւ շարունակվում է դա։ Այսինքն եթե սահմանը անգամ բացի են, մարտիկ փող չեն ունենալու ճամփորդ։ Այո, մարտիկ զբաղվելու են, ինչպես մենք Հայաստանում, ինչ որ Միացյալ Նահանգներում, հիմա մարտիկ կեսական անհրաժեշտության վրա են ծախսում իրենց։ Հետևաբար շատ ցանր հետևանքներ է ունենալու։ Նաև մի ուրիշ հարց կա։ Ոչ միայն նաֆթի սպառումն է անկում ապրել եւ գնանկում կա, այլ նաև գունավոր մետաղների, իսկ Հայաստանի արտահանման կարևոր հոդվածներից, ապրանքատեսակներից է մոլիբդենը եւ պղինձը, եւ կա գնանկում էստեղ։ Այսինքն 30% մեր արտահանման մեջ դա է կազմում եւ ավելի շատ, իսկ արդեն 30% չափով էլ գնանկում կա եւ առնվազն մի տարի սա տևելու է։ Հիմա այս կորոնավիրուսը նաև ուժեղ խփել գյուղատնտեսական աշխատանքներին։ Գյուղացիները այսօր փակված են իրենց տներում, եթե իրենց տներում էլ փակված չեն,
փակված են այն խանութները, որտեղից պիտի պարարտանյութ առնեին, տարբեր դեղանյութեր պիտի առնեն գարնանացան իրականացնելու համար։ Դա էլ չկա, վառելիքի խնդիր է կա։ Հիմա սա ոչ միայն տնտեսական հետևանքներ կարող է ունենալ, այլ աշխարհաքաղաքական։ Եվ սա մեր իշխանությունները պիտի հաշվի առնեն։ Ռուսաստանի բյուջեով կարծեմ 42.4 դոլարը հաշվարկված մեկ ակար նավթը։ Այսօր արդեն ոնց որտե 20-ից քիչ է, և սա դեռ շարունակելու է անկում է։ Այո, և շարունակելու է, կանխատեսումներ կան, որ մինչև կարող այդ չտիրի 12-ից և այլը։ Եվ ես լսում եմ Լուկոյլի փող նախագահին, լավ, այդ ֆիդունը բավականին լուրջ մասնագետ է, և նա ասում է, որ սա տարբերվում է մյուս բոլոր ճգնաժամերից և նավթի գնանկումը, որ սա չի լինելու ժամանակավոր, սա արդեն լինելու է տևական, եթե ոչ ընդմիշտ, որովհետև սրա հետ զուգահեռ շուկային մտնում ավելի մաքուր տեսակի վառելիքները կամ էլեկտրականության արտադրողները, իրենք էլ սա հասկանում։ Հիմա սա և նույնը Ադրբեջանի հետ է կատարվելու, այսինքն Ադրբեջանն էլ չի կարողանալու շատ ծախել և եկամուտ ունենալ։ Հիմա սա կարող է հանգեցնել նրան, որ և Ռուսաստանը, և Ադրբեջանը շեղելու համար ժողովրդի ուշադրությունը իրենց բուն ներքին խնդիրներից իրականացնել տարբեր գործողություններ։ Մասնարարապես, օրինակ, Ադրբեջանը կարող է փորձանի ավելի հաճախացնելու հարձակումը Հայաստանի սահմանի վրա, լինի դա Արցախում, լինի Տավուշում, լինի Նախիջևանի սահմանում։ Ես էլի հակված չեմ նրան, որ լայնածավալ պատերազմի կգնա, բայց արդեն հաճախացնել նման հարձակումները մեզ բնավ ձեռնատու չէ, հաշվի առնելով նաև, որ որոշ կետերում, մասնավորապես Նախիջևանի հատվածում, իրենք դիրքերը բավականին առաջ են տվել և կրակի տակ կարող են պահել մեր ճանապարհները եւս։ Այսինքն մենք գալիս ենք մի այսպես ասած ոչ կայունության շրջան, որը կարծում եմ առնվազն 1.5-2 տարի է տևելու, վերջնականապես հաղթահարելու է կորոնավիրուսի հետևանքները, տեղիցել ածանցող մյուս խնդիրները։ Այսինքն քաղաքական պրովոկացիաներ կարող են լինել եւ Ռուսաստանի կողմից եւ Ադրբեջանի, այդպես կարող ենք հասկանալ։ Իսկ Ռուսաստանի կողմից ասվածը արդյոք դա կարող է Հայաստանի վրա էլ անդրադառնալ, օրինակ ապրիլյան պատերազմի տեսքով կամ չգիտեմ նմանատիպ, թե այլ ռեգիոններում, ասենք Վրաստան կամ չգիտեմ մեկ այլ։ Ես ավելի շատ հակված եմ այն բանին, որ դա կարող է Ուկրաինայի եւ Բելարուսի ուղղությամբ լինել, որովհետեւ Ռուսաստանը եւ ռուսական ղեկավարությունը ստեյցյան մտածում է, որ Հայաստանը այդ ինքը խնդիր չունի։ Հայաստանն արդեն իր գրպանում է, իր խնդիրը լուծել Ուկրաինայի եւ Բելարուսի հարցը։ Երբ կլուծի Ուկրաինայի եւ Բելարուսի հարցը, Հարավային Կովկասի հարցը, շատ ավելի հեշտ է լուծվելու։ Այսա է, ընդհանրապես արևմտյան քաղաքագետները գտնում են եւ իրենց աշխատությունների մեջ էլ, ես կարծեմ, Քիսինջեր ներգրել շախմատային տախտակի մեջ եւ այլն, որ բանը Ռուսաստանը առանց Ուկրաինայի եւ Բելարուսի չի կարող լինել սովետական միություն։ Այսինքն միջուկը դրանք են, եւ պատահական չի, որ այդ գործողությունները գնում են այդ ուղղությամբ։ Մենք Ուկրաինա եւ դեպի Բելարուս, վերջի շրջանում եթե նկատել եք, անգամ Բելարուսի ղեկավարը Բացկան Լուկաշենկան ինչ կտրուկ հակառուսական հայտարարություններ է անում, անգամ ռազմատենչ, որտեղ ինքը ունի ինֆորմացիա, որ Ռուսաստանում ինչ է պատրաստվում Բելարուսի դեմ, եւ հենց այս, ասենք, ներքին վարթարացումը վիճակի տնտեսական կարող է բերել Ռուսաստանի ակտիվ գործողությունների սահմաններից դուրս, որտեղ դա ռուսական եւ սովետական ավանդույթի մեջ է, ներքին խնդիրները հաղթահարել ինչ որ հերոսական կարճատև պատերազմների եւ հատկապես տարածքների բռնակացման ճանապարհով։ Այսինքն դա 19-րդ դարի, 20-րդ դարի սկզբի լուծումը, բայց այդ ամբողջը մնում է ուժի մեջ։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ մեր իշխանությունները, այս նորերը, որ եկան իշխանության, հիշում եք, խոսքեր գնում կտրականապես եւ կտրուկ էժանացնելու գազի գինը, որովհետեւ բազմաթիվ անգամ ասվում էր, որ մտնելով մի գնով Հայաստանի Հանրապետություն, սպառողին հասնում է քրտնակի եւ ավել բան, եւ այդ անպայմանորեն պիտի ասվում էր այդ հարցը դրվի։
Այսօր գլուխ են գողում, որ ասում են, մինչև ամար դեռ չի թանկանալու, բայց եղբայր ինչ եղավ, այդ հարցը գոնե բարձրացրեք, որ ինչ եղավ, որ այդ կրկնապատկելու եւ հեռապատկելու խնդրից հետ կանգնեցիք։ Էլ չեմ ասում ավելի մանր հարցեր, նույն գազի սպասարկման, որ ասում են Կարեն Կարապետյանի ընկերությունն է տարեկան 12 թե 15 միլիոն դոլար փոխդրանից վերցում, այսօր հետ կանգնեցիք։ Մենք բազմաթիվ անգամներ խոսել ենք երկաթգծի մասին, դե ինչ է կատարվում Հարավկովկասյան երկաթգծում, ինչ թալանը եւ բոլոր ոլորտներում այդպես։ Այսինքն ոնց կարելի է պայքարել Հայաստանում կոռուպցիայի դեմ, ամբողջական ոլորտներ թողելով այնպիսի ընկերությունների ձեռքում, որոնք ամբողջովին խարսխված են հենց կոռուպցիայի վրա։ Այսինքն ոնց կարող է Հարավկովկասյան երկաթուղում չլինի կոռուպցիա, ըստ բանը արդեն կազմած քրեական գործերի 104 միլիոն դոլարի յուրացում, երբ որ բուն ռուսական երկաթգծերում այդ ռուսական մամուլի տվյալներով 5 միլիարդ դոլարի յուրացում է տեղի ունեցել։ Բնականաբար իր դուստր ընկերությունում էլ նույնը պիտի լինի։ Եվ դա վերաբերում է բոլորին, այսինքն խնդիրը ոչ միայն աշխարհակաղակական է, որ երկիրը պիտի ունենա իր ապահովման ոլորտները իր սեփականությունը։ Եվ տնտեսական է, նաև սեփական խոստումները կատարելու ոլորտից է, որ պիտի անեն։ Շատերն ասում են, դե հնարավորություն չկա անելու։ Այդ չկա, չխոստանայիք։ Այսինքն նախ պիտի մտածես ոնց ես անում, նոր խոստանաս, եւ ոչ թե հետո ասես։ Չէ, կոնկրետ երկաթգծի մասին ասացի, կան քրեական գործեր, չէ՞, հարուցված քրեական գործեր, կան փաստեր 60 միլիոն, եթե չեմ սխալվում, վարչապետը ասեց, բայց այդ գործերը կարծես թե սառեցվել են։ Սառեցվել են եւ առաջին։ Այո։ Չէ, նույնն է բանը էներգետիկ ոլորտում, ինչեր է կատարում, այսինքն բոլոր ոլորտներում, կարևորագույն ոլորտներում լինի ջրամատակարարում, լինի էլեկտրամատակարարում, լինի գազամատակարարում, լինի երկաթուղի, լինի օթային այդ կապերը, այսինքն խոսքը չի գնում անգամ հատ ձեռնարկությունների մասին, որ ինչ որ խոսքը գնում է ամբողջական ոլորտների մասին, այն էլ կարևորագույն ոլորտների մասին, որտեղ որը եւ ռազմավարական եւ ռազմական կարևորություն ունեցող խնդիրներ են, այս ամբողջը պիտի լուծվի, որովհետև այո, հա, կորոնավիրուսը շատ ծանր, հա, մարդիկ հիվանդանան, կարող է ոմանք մանան եւ այլն, բայց եթե տնտեսությունը ուժեղ չլինի, դու չես կարող պայքարել նման մարտահրավերների դեմ։ Այսօր ինչու է նույն Իտալիան խնդիրների առջև կամ Իսպանիան, ոչ թե որ ասենք այդտեղ շատ ավելի այդ հիվանդությունը ծանր է, պարզապես ավելի կարիք ունի ինք հարեստական շնչառության ապարատների, որտեղ ծեր բնակության տիպը շատ է, ինքը չի ասցնում դրանցով օգնի։ Իսկ մեր մոտ շատ ավելի քիչ է այդ ամբողջը։ Այս այն է, որ մենք նախորդ հարցերում խոսում էինք, ասում էինք, որ Արցախում չի կարելի ընտրություններ անել, որտեղ Արցախում, երբ որ այդ հիվանդությունը տարածվի եւ մարդիկ ունենան հարեստական շնչառության ապարատի կարիք, չի լինելու։ Կարո՞ղ է մենք իրաց մենակ թողենք, ասենք, դուք ասում եք մենք անկախ եք, գնացեք մեռեք, էլի բերելու ենք Երևան, բայց ասում ենք մենք ընդհանուր անվտանգության դաշտում ենք, մենք ընդհանուր, եթե չեք ընդունում, մի պետության մեջ ենք, բայց պիտի ընդունեք, որ ընդհանուր անվտանգության դաշտում ենք գոնե։ Չի կարելի ձեր վրա խնդիրներ առաջացնել, որը ի վերջո մենք պիտի լուծենք, դա անգամ բարոյական չի, լավ իմանալով որ ձեր խնդիրները էլի մենք պիտի լուծենք, ինչ որ ներքին խնդիրներ լուծելու համար, պաշտոնի խնդիր լուծելու համար մեր բոլորիս, այդ թվում նաև Սփյուռքին, որտեղ վաղ էլի կոչ անցելու Սփյուռքին, որ Սփյուռք ջան, Արցախ բժշկական սարքավորում ուղարկե, որտեղ մարդիկ վարակվել են եւ մեռնում են։ Այո, մարդիկ վարակվելու էին, բայց հենց խնդիրը այն է, ուսապել պայթունավտանգ վարակից, այսինքն գոնե նա լինի այսպես դանդաղ զարգացման, որպեսզի հնարավոր լինի բոլորին բուժելու։ Բայց զգացում եմ, որ ոմանք իրենց սեփական պաշտոնը եւ փողշը ավելի բարձր են դերադասում։ Այո, նույնիսկ Միացյալ Նահանգները, որ հարուստ երկիր է, այդ սարքավորումների խնդիր ուներ, վենտիլատորն, այսինքն վենտիլեյտորը կոչվում, շնչառական այդ սարքավորումները, եւ հիմա հանձնարարել, այսինքն կոչ արեցին ավտո արտադրող ձեռնարկություններ, հիմա զբաղված են դրանց արտադրությամբ, որտեղ իսկապես խնդիր կա, եւ Նյու Յորքում այդ պատկերը, որ տեսնում ենք,
Հենց այդ պատճառով է նաև անշուշտ դա կար։ Եվ պարոն Պապյան, նորից վերադառնանք Ռուսաստանին, կա նաև կանխատեսում, որ սա կարող է բերել, մի գուցե Ռուսաստանը կարողանա խուսափել այդ կոնֆլիկտներ ստեղծելով, բայց կարող է բերել Ռուսաստանի մասնատմանը, դա որքանով է հավանական համարում։ Ես որ մանրակրկիտ ձևով ուսումնասիրում եմ եւ հետեւում եմ ռուսական քաղաքագետների տեսակետներին, պիտի ասեմ, որ բոլորը, գրեթե բոլորը այն կարծիքին են, որ խնդիրը ոչ թե եթեն է, այլ երբը։ Այսինքն, եւ բոլորը տրամաբանական բացատրություններ կա առաջին հերթին, որ բոլոր կայսրություններն էլ ի վերջո ինչ որ ավարտ են ունենում, հատկապես այն պարագային, երբ որ դու տնտեսական խնդիրների առաջ ես կանգնում։ Եվ սա ակնհայտ է, եւ որ տնտեսական լրջագույն խնդիրներ կա, մինչեւ իսկ զուգահեռներ են բերվում նույն նավթի գնահատման հետ կապված ՍՍՄ անկումի եւ Ռուսաստանի հնարավոր մասնատման արդյունք։ Հիմա մեզ համար բնական է առաջերտին ցանկալի չի նման բան, մենք ուզենք, որ Ռուսաստանը վերափոխվեր, դառնա ժողովրդավարական եւ այդ ճանապարով լիներ մեզ իսկապես դաշնակիցը, ոչ թե մեր տերը, ոչ թե մենք իր համար լինենք ֆորպոստը, այլ դաշնակիցներ եւ իսկապես դաշնակցային հարաբերություն։ Բայց դա քիչ հավանական է եւ գնալով քչանում է։ Հետեւաբար շատ հավանական եմ համարում, որ կարող ասա լրջագույն խնդիրների բերել Ռուսաստանում, գոնե կարողա նման գործընթաց վերասկսվել։ Ակնհայտ է, չէ՞, որ Հուսիսային Կովկասում Ռուսաստանը ինչպես է կարողանում այդ կայունությունը կամ համատան կայունություն սփայել։ Ինքը ռազմատուգանք է վճարում այդ չեչեններին եւ ուստեն։ Ինչ անել ուզում եք դուք տակ, դա կարա կոչեք պետական սուբսիդիա, չգիտեմ ինչ եւ այլն, այսինքն մեր դա ռազմատուգանք է։ Միլիարդավոր դոլարներ պարզապես Ռուսաստանի կենտրոնական բյուջեն կաշառքա տալիս այդ Հուսիսային Կովկասի ժողովրդներին, որ խելոք նստեն իրենց տեղը, թալանեն, բայց նստեն, եւ թույլ է տալիս նաեւ Ռուսաստանում ինչ ուզում են անեն, անգամ կենցաղային մակարդակ։ Հիմա որ այդ փողը չլինի, Ռուսաստանը չի կարողանալու կաշառի այդ մարդկանց։ Բնականաբար նրանք վերադառնալու են իրենց նախկին գործունեությանը եւ նախկին ձգտումների։ Ել չեմ ասում, որ ակնհայտ է, որ այս Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունների սրումը բերելու անան, որ Թուրքիան եւս ակտիվ գործողություններա վերսկսելու Ռուսաստանի տարածքում։ Պատահական չէ, որ Էրդողանի խորհրդականը նշեց Ռուսաստանում առկա 25 միլիոն մուսուլմանների մասին եւ ասաց պարզ հստակ նախադասությամբ, որ մենք կտրոհենք Ռուսաստանը ներսից։ Դրա համար այ մենք հայկական շահի տեսակետից փորձում ենք ինչ անել։ Ես ինքս վերջի շրջանում փորձել եմ որոշ կոնտակտների մեջ նա ռուսական տարբեր քաղաքական շրջանակների հետ, որ նայեք, քանի որ Թուրքիան սկսել է ձեր նկատմամբ պայքարը ձեզ տրոհելու, մեր շահերը համապատասխանում է Թուրքիան տրոհելու, եկեք փորձենք այս ուղղությամբ ինչ որ մի բան անենք, դա ձեր շահերից է բխում, դա մեր շահերից է բխում։ Ցավոք սրտի այս վիրուսը եւ նման սահմանափակումները առայժմ այդ ամբողջ հետաձգել են, բայց ես կարծում եմ մենք փորձելու են գոնե որոշ շրջանակների հետ այդ աշխատանքները տանել, որտեղ մեզ համար շատ կարևոր է, որ եթե պիտի Ռուսաստանը տրոֆի, գոնե դրանից առաջ Թուրքիան տրոֆի, եւ մենք կարողանանք նաեւ այլ դաշնակիցներ ձեռք բերել, որտեղ այս տարածաշրջանում միայնակ մնալը առանց դաշնակիցների գրեթե հավասարորոր է մշտական պատերազմների մեջ լինելու։ Կորոնավիրուսը ոչ միայն դա, նաև այլ ծրագրեր խափանեց շատ-շատերի, նաև պարոն Պապյան, ձեր ծրագրերից կար այս տարի Վիլսոնյան 100-ամյակն է, իրավարար վճռի եւ նաև հայ-ամերիկյան դիվանագիտական հարաբերությունների 100-ամյակը, մենք բազմիցս նշել ենք, մեր հեռուստադիտողները գիտեն, որ դուք նախաձեռնություններով էիք հանդես եկել, դրանց մեկը այդ օրացույցերն էին, որոնք վաճառվեցին եւ այստեղ եւ այնտեղ, եւ տեղյակ եմ, որ նաեւ այլ հրատարակչական այսպես գործնություն արդյունքներ կան, օրագրեր են, եթե չեմ սխալվում, եթե կարող եք տեղեկացնել, եւ որտեղ մարդիկ կարող են ձեռք բերել, քանի որ հիմա այս պայմաններում կարծես թե գրախանութներն են փակ, եւ ինչ է սպասվում։ Այո, քանի որ ձեր նշած 100-ամյակներն են եւ շատ կարեւոր է նաև դա հանրայնացնել, հանրայնացնելուց մեկը, ճանապարհներից մեկը օրացույցի տպագրություններ եւ վաճառքը, եւ շնորհակալություն ձեզ նաեւ դրա այդ աջակցության համար այդ հարցում,
եւ պիտի ասեմ, որ այդ գումարը եկամուտը ամբողջությամբ գնալու է վերահրատարակելու կամ հրատարակելու համար տարբեր գրքեր։ Այդ թվում մենք նպատակ ունենք մասնավորապես ռուսաստանցի հայտնի դիվանագետ Անդրե Մանդելշտամի Հայաստանին վերաբերող խոդվածների ժողովածուն տպագրել, նա եղել է ռուսական կայսրության արտգործնախարարության իրավական վարչության վերջին պետը եւ եղել է Հայաստանում 1912-14 թվականների բարեփոխումների ծրագրի հեղինակը։ Այդ ամբողջը կասեցվել է առայժմ, բայց անում ենք օրագիր, աշխատանքային օրագիրը արդեն իսկ տպագրված է, որը հնարավորություն կտա, ասենք սեղանի վրա ունենալով այդ օրագիրը, գրել անելիքները, այո, այսօր մարդկաց մի զգալի մասը օգտագործում է հեռախոսը եւ այլ ձևեր օրագիր կազմելու համար, բայց այդ թղթային օրագիրը դեռևս ուժի մեջ է եւ լավն այն է, որ այս օրագրի մեջ ամսաթվեր մենք չեն գրել, միայն շաբաթվա օրերն են եւ ըստ էության ցանկացած օրվանից կարելի է սկսել այդ օրագ աշխատանքային օրագրի օգտագործումը։ Դե սպասում ենք մինչեւ որ ամեն ինչ ավելի եւ գրախանութները բացվեն եւ փոխադրումները, ինչ որ մի քանակություն էլ մենք միացան նաուներ կուղարկենք, ինչ որ քանակություն։ Այսինքն օրագրում լինելու են իրավարար վճռից հատվածներ, ինչ է լինելու այդտեղ։ Այո, այդտեղ ուրեմն ինքը 52 շաբաթ է, այսինքն ամբողջ տարվա համար, եւ ամենը ջիրա բնակաբար շաբաթվա օրերն են, ժամերով բաժանված ամեն մարդ կգրի ինչա, եւ դրա ներքևի մասում ոչ միայն իրավարար վճռից հատվածներ են երեք լեզվով՝ հայերեն, ռուսերեն, անգլերեն, այլ նաեւ տարբեր փաստաթղթերից, օրինակ Հաագայի կոնվենցիայից, որը խոսում է իրավարար վճիռների պարտադիր լինելու եւ անժամանցելի լինելու մասին, ասենք տարբեր քաղաքական գործիչների հենց գնահատականը իրավարար վճռին, մասնավորապես Ջեյմս Ջերարդի, որը Միացյալ Նահանգների դեսպանն էր Գերմանիայում առաջին աշխարհային պատերազմի ժամանակ, տարբեր հատվածներ նույն նամակագրությունից, Ուիլսոնը, Բենեդիկտոս 16-րդ Հռոմի Պապին գրած հայերի վերաբերյալ, եւ որտեղ այս ճանապարհով մենք ուզում ենք նաեւ շրջանառության մեջ մտցնել այդ ամբողջ մտքերը, որտեղ բացի գիտական աշխատանքից, որը կարևոր ենք համարում եւ փորձում ենք իրականացնել ինչքան կարևոր է, շատ կարևոր է հանրայնացնել այդ մտքերը, որ մարդիկ իմանան դրա մասին, լինեն մեր հայրենակիցները, լինեն օտարները, եւ ես կարծում եմ պատահական չէր, որ անցյալ ամիս, ասենք Ռուսաստանի կարևորագույն հերոսատեսություններից մեկը առաջին անգամ անդրադարձավ Ուիլսոն իրավարար վճռին եւ բավականին դրական մեկնաբանություններին, եւ իրենց սեղանին դրված էր այդ իմ հրատարակած իրավարար վճռի այդ կապույտ մեծ գիրքը։ Հիմա սա այն է, ինչ որ ես ասում էի, որ մենք պիտի մեր աշխատանքը տանենք եւ կարող է գա մի ժամանակ, որ օտար երկրներ իրենց շահերից ելնելով, ես չեմ ասում անում մեզ, իրենց շահերից ելնելով սա փորձեն օգտագործեն եւ մենք էլ կարող ենք օգտվել։ Հիմա Ռուսաստանը գոնե այսօր կարճաժամկետ փորձեր է դա անում, ասում եմ այն պատճառով, որ իրենց հարաբերություններն է վատացել եւ հայկական հարցը դառնում է լծակ, ինչպես քրդական հարցը։ Վաղը կարող է Միացյալ Նահանգները համարի դա իր համար գործիք, լծակ Թուրքիայի դեմ եւ մյուսները։ Մենք մեր աշխատանքը պիտի անենք այն աստվածաշնչյան սերմացանի առակի նման, հա, որ սերմը պիտի նետենք եւ թե որտեղ կընկնի այդ սերմը, կընկնի լավ պարարտ հոգի վրա, լավ սերմ կտա եւ ինչպես աստվածաշնչ ասում, 1-ին 10 արդյունք կտա։ Դա է, որ պիտի անենք եւ մեր պայքարը չդադարեցնենք։ Շատ շնորհակալություն, պարոն Պապյան, եւ դատելով ըստ ամեն ինչի առաջիկայում նմանատիպ իրադարձություններ է սպասում, կարծես թե ամբողջ աշխարհում, եւ հնարավոր է, որ իրավիճակ փոխվի եւ իսկապես Վիլսոնյան իրավարար վճիռը իրականություն դառնա։ Շատ շնորհակալություն այդ աշխիր զրույցի համար, սիրելի հեռուստադիտողներ, իմ զրուցակիցը արտակարգ եւ լիազոր դեսպան Արա Պապյանն է, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։
Սիրելի հայրենակիցներ, 2020 թվականին լրանում է Հայաստանի և Թուրքիայի սահմանը որոշող Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ Այդ առիթով Modus Vivendi կենտրոնը և Լիոն տպագրատունը հրատարակել են պատի եռածալ օրացույց՝ իրավարար վճռի քարտեզով։ Օրացույցները վաճառվում են համապատասխան ծրարների մեջ։ Այն կարող եք ձեռք բերել ինչպես Երևանում, այնպես էլ այստեղ Գլենդելում գործող հայկական Ապրիլ և Սարդարապատ գրախանութներում։ Մեծածախ գնումների համար զանգարեք Երևացող հեռախոսահամարներով և ամենակարևորը, վաճառքից ստացված ողջ հասույթը կհատկացվի Միացյալ Նահանգների կողմից Հայաստանի Հանրապետության ճանաչման 100-ամյակի փաստաթղթերի ժողովածուի տպագրությանը։